հայրս, երբ որ դեռ այն հին ժամանակներում, շատ վատ ժամանակներում Կիլիկիայից փախի ժամանակ հասել են Արաբիա, Լիբանան, եւ երբ որ արդեն դարձել է չափահաս, պետք է եղել ինքնության փաստաթուղթ հանել։ Երբ որ հարցել են ազգալ, դա ասել է Չալքուշյան։ Ասում է ինչ է նշանակում դա։ Հայերեն թարգմանում է Ցախսարիկյան։ Իսկ ուզեիք ասում է Ցախսարիկյան գրվել, հայրս հրաժարվել է ասելով, որ ինքը պետք է հարազատ մնա իր անցյալների տված ազգանմանը եւ այդպես մենք բոլորս մնացինք Չալքուշյան։ Իհարկե Ցախսարիկյանը գեղեցիկ է հնչում, բայց Չալքուշյանը շատ ավելի հարազատ է, որտեղ մեր ապուպապերի մականունն է եղել դա, հասկանալի է։ Եվ այդպես բնակվել են Լիբանանում երկար տարիներ, բնականաբար արաբները շատ լավ են ընդունել իրենց, աշխատանք են տվել, տեղ են տվել ապրելու, եւ հայրս լինելով շատ ջանասեր մարդ եւ կարդացող, ամբողջ կյանքում կարդացել է, որը որ նաեւ ժառանգել ենք մենք, մեր ընկերները հիմնականում գրքերն են։ Ես փաստաբի Նրան անպայման Առավոտի ցիրիկոն, եթե ես տան մեջ գործերս ավարտել եմ, ուրեմն պետք է գիրքը լինի իմ ընկերը։ Միայն գիրքն է ձերքիս։ Եվ այդպես շարունակաբար աշխատելով հայրս իհարկե լավ մասնագետ է դառնում կաշվեղեդի եւ կաշեգործեր եւ գիտեք առաջի քայլից մինչեւ վերջին քայլը ինքը տիրապետել է։ Շատ լավ մասնագետ էր։ Ես նույնիսկ հիշում եմ, երբ որ 45 թվի վերջերին ես դեռ փոքր էի, ինչ 6 տարեկան հազիվ երեխա, Հայաստանից պատվիրակություն էր գալիս, որովհետև պապան շատ հանրաճանաչ մարդ էր դարձել այդ ժամանակ, ասել են, որ եթե հայրենիք ուզեք երթալ, քիչ մեզ սպասեցեք։ Հայրս ասում է, չի պիտի սպասեմ։ Ես կուզեմ հայրենիքս երթալ։ Հետ պատերազմական Հայաստանն Չէ որ պատերազմից նոր դուրս եկած երկիր եւ այլն, լրիվ հասկանալի է բոլորին, դուք ասում եք աշխատանք ունեք, տուն տեղ եւ այլն, բայց իհարկե պատճառը հիմնական մեր գալու լինում է մեծ եղբայրս, ավակ եղբայրս Չալգուշյան Անդրանիկը։ Ինքը այդ ժամանակ 17-18 տարեկանում արդեն կոմունիստական պարտիայի մեջ էր մտել, պատկերացնում եք։ Եվ ինքը ոտքը այդպես դրեց եւ ասեց՝ պիտի երթանք Հայաստան։ Եվ այդպես 46 թվին մենք եկանք հայրս, մայրս 8 երեխայով։ Եվ հայրս երբեք չի վախեցել, որ 8 երեխա բերելով Հայաստան բնականաբար դժվարությունների առաջ պետք է կաներ, բայց պատվիրակությունը Հայաստանի իրեն տվեց շատ մեծ արտոնություններ։ Այսինքն Կաշվեղենի մեծ պաշար, այսպես ասած, տեղափոխել Հայաստան եւ նաեւ 9 հատ զինգեր կարի մեքենա։ Եվ երբ որ իմ Դավիթ Քերին մեզ բերեց այստեղ Հայաստանի Նուբարաշեն ավանում տեղավորեց, պապային տվեցին, այսպես ասած, պաշտոն Կոշիկի ատելյեի կաշվի հիմնական արտադրության բաժնի վարիչ։ Եվ պապաս 9 մեքենաներից 7-ը նվիրեց արտելին։ Անվերադարձ, ասելով, որ ես Հայաստան եմ եկած եւ մենք պետք է Հայաստանին ամեն ինչով ընդառաջենք, ինչով կարող ենք ընդառաջենք եւ բարձրացենք։ Եվ այդպես 7 մեքենան տվեց այնտեղ, ինքն երկար տարիներ աշխատեց, հետո իհարկե փոքր եղբայրս էլ, չնայած ինքը ֆիզիկոս է, բայց ինքը գերագնահատեց աշխատել արտելում եւ իհարկե բավական լավ շրջապատ ուներ եւ շատ հարգում էին, մինչեւ օրս եղբայրս կա եւ մեր տան դիմացն էր արտելը։
Գիտեք, իմ հիշողությունները այդ շրջանի սովետաշեններ գոչվում, հետո փոխվեց Նուբարաշենի, որտեղ Նուբար-Փաշան է կառուցել։ Սովետաշենի ընդհանրապես պայմանները կենցաղայի եւ հարաբերությունները մարդկանց դա գիտեք սրտառուչ բան է։ Ինչու՞, որովհետեւ հիմնականում բոլոր հայրենադարձներ էին, կարելի ասել 2-3% տեղացի։ Եվ Նուբարաշենի ամբողջ ժողովուրդը կարծես մի ընտանիք լիներ։ Դուր փակել չկար այնտեղ։ Կողպեք չկար։ Ուղղակի վրա էին տրում դուրը։ Բոլոր իրենց պարտեզներով, բոլոր իրենց նոր սարքած բնակարաններով։ Գողություն էլ չէր լինում։ Ինչպես Գողություն էլ չէր լինում։ երբեք չի եղել գողություն։ Ես միայն մի դեպք հիշեմ, ես քանի որ Թիֆլիսում եմ մեծացել դիպվածով, եկան էլ հետաքրքիր չի դա, ուրեմն երբ որ ամռան գալիս էի մամայի մոտ, մաման ինձ տանում էր իրենց սենյակը քնելու։ Եվ մի գիշեր հանգարց, քանի որ առաջին հարկ էր տունը, պատուհաններն էլ բաց էին։ Մեկ էլ մաման ասում է. «Աման, Պետրոս, գող է մտել»։ Ուրեմն տեսանք մի տղա պատուհանից մտնում է ներս։ Պապան ասում է՝ «Մի վախտար, հայկանուշ, լույսին եկած»։ Եկես է ինչ է գիշերվա թիթեռներ են, ատոկս է, որ լույսին եկած են։ Տղան իհարկե փախավ, բայց դրանից հետո հայրս ճաղեր դրեց պատուհաններին, որպես պաշտպանություն եւ այլն։ Այդ մի դեպքն եմ հիշում գողության, ընդհանրապես չի եղել գողություն։ Բայց դա անհաջող փորձ էր։ Անհաջող եւ գողություն չի եղել, դա փախավ այդ տղան։ Ուզում եմ ասել, այդ հիշողությունները մանկության շատ բառ են։ Գիտեք, երբ որ ես ամռան գալիս էի Նուբարաշեն Թիֆլիսից, դե ես Նուբարաշենում դպրոցում ընդամենը 2 տարի եմ սովորել, առաջի դասարան չեմ գնացել, որտեղ Բեյրութում արդեն գրաճանաչ էի, այնտեղ դպրոց գնացել եմ։ Դրա մասին հետո երևի ես կպատմեմ, շատ հետաքրքիր է դա։ Ուրեմն 2 տարի, որից հետո գնացի Թիֆլիս։ Բայց երբ որ ամռան գալիս էի, իմ բոլոր ընկերները վազելով գալիս էին, որ Վարդուհին է եկած, որովհետև այդ սերը համախմբվածությունը մեր եւ նաեւ ասեմ, որ մայրս ընդհանրապես շատ հյուրասերկին է եղած եւ քանի որ ինքը շատ երեխաներ է ունեցած, դա նաեւ օգնել է նրան, որ ինքը ընդհանրապես բոլոր երեխաներին սիրի, դա պես ցուցանիշ է, ես կարծում եմ։ Եվ բոլոր երեխաներին լավ ընդունում էր, հյուրասիրում էր իր ունեցած մրգերով, խմորեղենով եւ այլն։ Արդեն իմացանք ձեր ավակ եղբոր մասի, որ բոլորի մի ամբողջ ընտանիք բերեց Խորհրդային Հայաստան։ Դուք նաեւ ասացիք, որ ռադիոյի հետ կապ ունի, դա ինձ զարմացրեց։